Տիկնայք եւ պարոնայք! Добрый вечер, дамы и господа! Как ваше настроение? 18 հոկտեմբերի 2014 թվական, քաղաք Մոսկվա, աշխարհի մայրաքաղաքի առաջնորդարանի Սուրբ Խաչ եկեղեցում այսօր տեղի ունեցավ Մհերի եւ Աննայի պսակադրության արարողությունը։ Իսկ այս գեղեցիկ մեծանուն երգիչի անունը կրող, մեր հայ ազգի պարծանք Շարլ Ազնավուրի անունը կրող ռեստորանային համալիրում բոլորս միասին պետք է նշենք Մհերի եւ Աննայի հարսանեաց հանդեսի արարողությունը։ Сегодня мы с вами собрались на замечательном свадебном торжестве в ресторане «Шарль Азнавур». И кого же не хватает сегодня в нашем зале? Ինչպես տեսնում եք, սիրելի բարեկամներ, ովքեր մեզ հրավիրել են, նրանք մեզ հետ չեն։ Ձեր բոլորի ծափ ողջույնների ներքո, սիրով, սրահ ենք հրավիրում Մհերի ծնողներին, Գրիգոր եւ Անահիտ Արոյաններ, եւ ինչ հարսանիք առանց խաղոր, խաղոր տիկնոջ, Հագիկ եւ Նաիրա Վարդանյաններ։ Դիմավորում ենք Շարլ Ազնավուր ռեստորանային համալիրի դռան բացից, խոհանոցի դռան բացից բույրն է փչում համով հոտով խորովածի, թոնրի թխած լավաշ հացի, մենք էլ լինենք արդարացի, արժանացնենք թանկ կենացի, թեժ կրակը վառողներին, խորովածը շամփուրներին շարողներին, խորովածը եփողներին եւ վերջապես խորովածը հայոց պարով բերողներին, ավանդական, հայկական, հարսանեկան խորովածը, գնացինք Արմեն ջան, խորովածը շատ լավ բան է, առանց գինու անհամ բան է։ Встречаем традиционный армянский шашлык! Սիրելի բարեկամներ, գավաթները լցված են, հարգարժան խաղոր։ Ձեր թույլտվությամբ առաջարկում եմ խմել հորեղբայրների, հորաքույրների, մորաքույրների, քեռիների, իրենց ընտանիքներով։ Հատուկ ուզում եմ խմել Ռազմիկ հորեղբոր կենացը, որը շատ հարգելի եւ ուրախալի պատճառով բացակայում է, իր թոռնիկի հարսանիքն է այսօր։ Եկեք բոլորս ծափ ողջույններով շնորհավորենք մեր Ռազմիկ հորեղբորը։ Գնացինք Մարինա ջան, հորեղբայրների, հորաքույրների, մորաքույրների, քեռիների կենացին։ Մի գեղեցիկ երաժշտություն։ Старинная армянская песня звучит специально для всех.